Քելսել ընկերությունը պաշտոնապես բացեց Տիգրան մեծ 10 հասցեում գտնվող իր մասնաճյուղի դռները հաճախորդների առաջ։ Երևան Սիթի սուպերմարկետի ներսում տեղակայված այս մասնաճյուղի բացման հանդիսավոր արարողությունը կայացավ հունվարի 19-ին։ Մեծապես կարևորելով հաճախորդների հարմարավետությունը, Քելսելը ձեռնամուխ է եղել իր մասնաճյուղերի արդիականացման աշխատանքների իրականացմանը։ Գործող 11 մասնաճյուղերից առաջինը թարմացվեց հենց վերը նշված մասնաճյուղը, և սա միայն սկիզբն է։ Մեր նպատակն է մասնաճյուղերը վերածել ժամանակակից սպասարկման կենտրոնների, որտեղ մեր հաճախորդները կսպասարկվեն Թերսել ընկերության ապրանքների հետ կապված բոլոր հարցերով։ Սա մեր հրապարակ մասնաճյուղն է, և ցկտելով հաճախորդներին ավելի մոտ գտնվելու և ավելի հարմարավետ պայմաններ առաջարկելու մղումներից մենք մասնաճյուղի աշխատաժամանակը սահմանել ենք շուրջօրյա։ Թերսել մասնաճյուղերում հաճախորդները բացի ընկերության ապրանքների հետ կապված սպասարկումից կարող են իրականացնել նաև այլ ֆինանսական գործակներ, այն է բանկային և քարտային հաշիվների համալրում, արագ դրամական փոխանցումների ստացում և ուղարկում, պարկերի կանխիկացում և կոմունալ վճարումներ։ Մենք Թերսելում ձգտում ենք միշտ նայել մեկ քայլ առաջ, որպեսզի քաղաքացիներին առաջարկենք նոր ֆինանսական ապրանքներ, ստեղծելով նոր արժեք ֆինանսական շուկայում։ Թելսել մասնաճյուղերը տեղակայված են սուպերմարկետների ներսում և աշխատում են ամեն օր մինչև ժամը 21:30-ը։ Իսկ նոր վերանորոգված հրապարակ մասնաճյուղը չի էլ փակվում, աշխատում է շուրջօրյա։ Դա նշանակում է, որ անգամ գործընկեր բանկերի փակվելուց հետո և ոչ աշխատանքային օրերին այս կենտրոնները միշտ հասանելի են հրատապ ու ոչ հրատապ ֆինանսական գործարքներ իրականացնելու համար։ Ներկապահին հաճախորդները Թելսել մասնաճյուղերում կարող են աջակցություն ստանալ Թելսել էկոհամակարգի ապրանքների և ծառայությունների հետ կապված հարցերով և իրականացնել մի շարք ֆինանսական գործարքներ։ Գործընկեր բանկերը փակ են, մտահոգվելու կարիք չկա, կան Թելսել մասնաճյուղերը։